Մենք պահանջում ենք, որպեսզի լսելի լինի մեր ձայնը, մեր միավ կարգավիճակը ոչ մի կերպ թույլ չի տալիս որևէ մեկին շրջանցել մեր կարծիքը։ Մենք ապրում ենք Նոր Հայաստանում, մենք ինքներս մասնակցել ենք բոլոր այդ հեղափոխության ժամանակներին, բայց այսօրվա դրությամբ մենք մեզ լքված ենք զգում և ոչ ոք մեր կարծիքը չի հարցնում։ Որն է ձեր մտավախությունը? Մտավախությունը, եթե ես կոնկրետ ասեմ, որևէ մտավախություն չեմ կարող այդպես ասել, որովհետև ես մասնագետ չեմ։ Մեր միակ նպատակը, որպեսի առողջապահության նախարարությունը ինքը մասնագետների, ՁԻԱ-ի կանխարգելման կենտրոնի մասնագետների հետ ունենա քննարկում և մեր ներկայությամբ, որպես միավոր ապրող մարդկանց ներկայությամբ, քանի որ այդ քայլերը չի արվում ու մեր խնդրանքը և մեր պահանջները հաշվի չի առնցվում, մենք արդեն մտավախություն ունենք ներքուստ մասնագիտական դաշտի հետ կապված, մենք չենք կարող ասենք ինչ ռիսկեր կարող են լինել, դրա համար գոյություն ունեն մասնագետներ, որոնք ազգային ժողովում են ամեն տեղ բարձրաձայնում են ինչ ռիսկեր կարող են լինել։ Եթե մենք այսօր խոսում ենք միջազգային փորձերի մասին, ապա ես ականատես եմ եղել, որ ՁԻԱ-ի կանխարգելման կենտրոնի մասնագետները մի շարք միջազգային փորձեր են ներկայացրել, որտեղ հասել է կրախի այդ ամենը, երբ որ միավորում է եղել, երբ որ կենտրոնը միացել է որևէ կառույցի ու վարակվածների աճը ավելացել։ Քանի տարի է, որ հաճախում է կենտրոն, եթե կարելի է։ Արդեն 9-րդ տարին է, 11 թվականից։ Առողջական վիճակի, այսինքն բարելավում, բարդացումներ չլինել, բժշկական անձնակազմի հետ կոնտակտ ինչպես է եղել։ Կոնտակտը միշտ էլ եղել է, ես առողջական վիճակս ինքանով է լավ, որ ես ունեմ այսօրվա դրությամբ առողջ 4 ամսական երեխա, իմ կինը առողջ է, առողջական վիճակս այդքան շատ լավ է, բայց 11 թվականին ես մահամերձ եմ եղել ու այն մարդիկ, ովքեր այսօրվա դրությամբ որոշում են կայացնում, որը վերաբերվում է իմ կյանքի ամբողջ ընթացքին, 11 թվականին այդ մարդկանցից ոչ ոք իմ կողքը չի եղել, այդ մարդիկ ընդհանրապես նույնիսկ տեսադաշտից չկային տեսադաշտում ու իմ կողքը եղել է հենց ՁԻԱ-ի կանխարգելման կենտրոնի մասնագետները, այո, փառք Աստծուն այդ ամեն ինչի համար և շնորհակալ եմ բժիշկներին, որ այսօր ես կենդանի եմ, այդ մարդկանց հետ ես ճանապարհ եմ անցնում, արդեն 9-րդ տարին է։ Դրա համար ես մտավախություն ունեմ, եթե նախարարությունը ասում է, որպեսի ավելի բարելավի այդ ամեն ինչը, ուրեմն թող ասեն ինչն է պակաս, չեն ասում։ Իրանք են զանգել մեզ և անհանգստություն են հայտնել ստեղծած իրավիճակից, և ուզեցել եմ, որ կանգնեն իրենց բժշկների կողքին, ես ձեզ կրկնում եմ իրանց խոսքերը, խնդրում եմ հասկանաք, որ իրանցից ոչ ոք չի խոսելու, իրանց համար արդեն իսկ մեծ քայլ է, որ եկել են այստեղ ու փակ դեմքերով են եկել, և անգամ ձայնային, որպեսի չճանաչեն, զուտ դրա համար չեն խոսելու։ Ինչպես տեսակ, մենակ Արմանն է, որ բաց դեմքով խոսում է, և հանգիստ ասում է, որ ինքը միավ ունի, որ կինը առողջ է, որ երեխան առողջ է ծնվել, և այդ ամենը ՁԻԱ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնի ձեռբերումներն են։